Չիկա օրերին կփակեմ ես գործը։ Արդեն բկիս է կայնել։ Իմ մեջն է խանգարում, որ փակես։ Ինչի՞ չես փակում։ Ձեր անհասկանալի ցուցմունքներն ինձ խանգարում։ Ինչ անհասկանալի։ Ամենակարևորը ասեցի։ Ինչ ուզում էի լսել, ասեցի։ Լսի։ Մի քանի օր առաջ դու էլ Դավիթն էլ հերքում եք ձեր մեղավորությունը։ Այսօր ինքնակամ եկել եք, երկուսդ էլ հանձնվել եք, երկուսդ էլ մեղավորությունը վերցնում եք ձեզ վրա։ Գործը ավելի եք խճճում։ Այդ է ինձ խանգարում։ Այդ թող քեզ չխանգարի։ Ես ասեցի հեն ինչ կա, ճիշտ է։ Ուղղա որ դժվար այդ խոստովանելը։ Ինչի հետաքրքրում է դլակոդ ինձ ցուցմունք կատարել, ինչի համար արել։ Գլխի եմ ընգնում նպատակը, բայց այդ հետաքրքիր չի։ Ինձ հետաքրքիրը, որ դու ամեն ինչ ասես սկզբից, առանց ոչ մի բան բաց թողնելու։ Սկսենք նրանից, ինչի համար ես դու Անի Ղամբարյանին առևանգել։ Ինչն էր պատճառը, որ դու քո եղբոր աղջկան առևանգում ես ու փակի տակ ես պահում։ Ըստիս Անին իմացել անենց բան, որ չպիտի իմանար։ Ու դու առևանգել ես իրան, փակի տակ ես պահել, որպիսի վախացնես։ Հերիքա, Հակոբյան, հերիքա, հերիքա, վերքիս վրա աղը լցնես, էլ ոչ մի հարցի չեմ պատասխանելու, ինչ կար ասել եմ ու այդ լրի բավականա, որ գործը փակես։ Ուզում ես գործը փակեմ, ամեն ինչ սկզբից ինձ ասա, առանց ոչ մի բան բաց թողնելու, թաքցնելու։ Էլ վերջել ես բան չեմ ասելու, ինչ կար ասեցի, ինչ ես ուզում լսել, խոստովանել եմ, ես եմ սպանել Անին, ես իմ մեխով է դերխեն մահացել, հասկանում ես, դրանից ավելի չխոստովանություն ես ուզում, դու հասկանում ես, որ ես ամեն անգամ երբ հիշում եմ այդ բանը մահանում եմ, գիտես հեշտ է այդ մեղքի զգացումով ապրել։ Ամեն անգամ անդրադառնալով դրան ես դադարում եմ լինել, հիմա էլ եկել խոստովանում եմ, ինչ ես ուզում լսել, ինչ սկզբից սկսես, դիմացը կանգնած եմ, հանցագործ եմ, տար մեկ ու սարան դատի վերջացրու ես գործը, փակի գրա ինձ էլ, ազատի քեզ էլ։ Ոչ մի հարցի չեմ պատասխանելու, հերիք եղավ, մնացածը սաղ դադարանում, առերիս ու մեր ասում, բարի սկսենք, ուրա, ով ա, ինչի՞ չես վերում, բեր սկսենք։ Դու որդ գալիս է, որ սենց տանջեր ունում, բեր սկսենք։ Հայս, մեզ ուզում։ Հա, շատ եմ ուզում։ Նսա կստանաս կարեր ես։ Ահա, որ եմ ուզում, շուտ ամեն ինչ ավարտի ինձ ազատի ես։ Հոսա, եթե հնարավոր է, ես ուզում եմ տեսնել Դավիթին։ Ես կխոսեմ Սիլվա հետ, կփորձեմ ինչ-որ բան իմանալ, բայց դու
հանդիպման մասին մոռացի։ Ու ինքնագլուխ չփորձես ինչ-որ բաներ անել, լսեցի՞ր։ Լավ։ Անդո, Աննա, խնդրում եմ, եթե ազատ ես ու ժամանակ ունես Սարի մեր տուն, հետդ կարևոր բան ունեմ խոսալու։ Նստի։ Ես էլ քո առերես ունեմ։ Անճարեղ առերես ունեմ։ Հիմա ոչ մեկդ, ոչ մեկից, ոչ մի բան չի թաքցնի։ Ու չեք պաշտպանի իրար։ Քանի որ գործը կազմվել է Խորենի խոստովանության վրա, լավ կլինի լսեմ Խորենին։ Ամենասկզբից, ո՞նց եք առել Անգելանին, ուր եք տարել, ո՞նց եք պահել, ամեն ինչ։ Ես չեմ հասկանում, ինչի համար ես ամեն ինչը, Հակոբյան, դուք ինձ ձեռ եք առնում, քանի անգամ եմ պատմել, նույն բանը անընդհատ կրկնեմ ես, ինչ իմաստ ունի։ Պատմի, Խորեն, որ Հակոբյանն ասում է, դու էլ պատմի, ու ազատ պատմի, առանց վախի, հիմա ես է դու էլ նույն կարգավիճակում ենք, անենց որ պատմի, ամենասկզբից, մանրան մասեն, բոլոր կարևոր, մասլինքներն ու դետալները շշտերով, պատմի Խորեն։ Ես պատրաստ եմ այսօր ամբողջ օրը մնամ ձեր հետ, մենք այսօր այստեղից դուրս չենք գալու, միչև ես չլսեմ այն ինչ ուզում եմ, հասկանում եք, չէ՞։ Ոնց եմ զզվել, Թևոսը զանգեց ինձ, ասեց, որ գործ կա, պետք է օգնեմ իրան, դե ես այդ դեպքերում ավելորդ հարցեր չէի տալիս, ասեցի եղավ, կօգնեմ։ Հետո։ Դե ես մտածեցի, ոնց որ միշտ, շարունակի Խորեն։ Ոնց որ միշտ իրասովորական գործերից պետք է օգնեմ։ Այսինքն, ինչ սովորական գործ։ Սովորական։ Այս անգամ խոսելով ու պատմելով ինձ լավություն ես անում, մեկ արդեն պատմել ես, չէ, պատմել է, չէ, ինչն ու իմեք ես խանգարում, որ կրկնես պատմությունը, կեզ ասում են պատմի, ու դու էլ պատմի, ես եմ կեզ ասում, ոնց եղել է տենց պատմի, ոչ մի բան ոչ ավելացրու, ոչ էլ պակասացրու, պատմին ենց ոնց, ոնց տեսել ես ու գիտես այդ պատմությունը, բայց պատմի, Միլլերի խոսա, ասում եմ համարի լավություն ես անում մեզ դեպքում, ազատ խոսա, մի անգամ գոնե, մի անգամ կյանքումդ առանց վախի, հանգիստ ազատ խոսի,
Իսկ եթե ասեմ, որ անակնկալ ունեմ, կծրվեն այդ հիմար մտքերդ։ Ինչ անակնկալ։ Կծրվեն։ Չգիտեմ։ Ես մաման ինձ տվել են որպես թալիսման, չգիտեմ արդեն քանի տարի ամոտս, ու ես ուզում եմ, որ սա հիմա քո մոտ լինի։ Մաման մահանալուց առաջ սա տվեց ինձ։ Ասաց, որ ինքը հնարավոր է իր հետ տանի իմ կյանքի լույսը, բայց այն աղջիկում ես կընտրեմ որպես իմ կյանքի ընկեր, ինքը հնարավոր է իր հետ բերի այդ լույսը։ Ան, ես քեզ անսահման եմ սիրում, դու ես այդ աղջիկը, ու սա քո մոտ պետք է լինի։ Ասաց, որ իրան պետք է օգնեմ Անին, որ Անի հարցով… Որ ինձ պետք է օգնի, որ Անինը չենքի Պակիստանենք, խոսելու բան կա Անի հետ, հարց կա պարզաբանելու, խոսելու ես, թե ես շարունակ եմ, ես քեզ ասում եմ խոսի, որովհետև լավություն ես անելու ինձ, բայց դու… Սալ ու ձով ես ընգել, եթե նկատել ես ես արդեն պատմելում, որդեն սկսել եմ նորից, ունենց էլ ինձ վստեղ ասա, խոսելու ես, թե ես շարունակ եմ։ Խորենը միշտ արել այն, ինչ ես եմ ասել, ինչ հարցագործություն էլ կատարելա իմ ասացավ, որովհետև վախի զգացումը ստիպել է իրանի ենթարկվի ինձ, որովհետև իմացելա, որ եթե հանկարծ իմ ասացավ չանի, դրանից մենակ ինքը չի տուժելու, դրանից կտուժի նաև իր ընտանիքը։ Thank you.
Չէ, Ռուստամ, թե ոս այն մարդը չի, որ խոստովանի։ Ինքը ամեն ինչի վրայով անցել է, որպեսի հասնի այն վիճակին, ինչին, որ ինքը հիմա կա, ու ինքը երբեք չի հանձնվի։ Հավատա, որ այդ այդպես չի, ինքը շատ է փոխվել։ Մանավանդ ես Ալիսի վիճակի հետ կապված, ինքը ինքնակամ գնացել ու հանձնվել է ոստիկանություն։ Թևոսը։ Հա, Թևոսը խոստովանել է, որ ինքն է մեղավոր անի, չեմ կարողանում ասել։ Եթե այն ժամանակ խիղճդ արթնացած լիներ, մեղքերդ չէին ավելանա ու այս ուրի մերեխեն իմ հետ կլիներ։ Հիմա արդեն քո արարքից իմ կյանքում ոչինչ չի փոխելու։ Ինչ էլ անես, Սարգիսն ու Անին էլ հետ չեն գալու։ Ինչ էլ որ անես։ Ես գիտեի, որ Անին ամեն ինչ անելու է, որ վահից ազատվի։ Ու որտեղ որ կանգ առան, ես արագ գլխի ընկա, որ շենքի հակառակ կողմում մուտք կա, ու Անին փորձելու է այդ մուտքով փախնի։ Ես ու խորեն Անին դիմավորեցինք հենց այդ մուտքի մոտ։ Ես փորձում էի Անին համոզել, որ իմ ասածը Անի, որ հասկանա ինչ եմ ասում։ Բայց ինչպես հասկանում եք, Անին չհամաձայնեց։ Այդ ողջ ընթացքում խորենը կանգնած եղել մեզանից հեռու, շատ հեռու, անգամ չի լսել ինչ ենք խոսում, անգամ չի իմացել ինչ թեմաների մասին է խոսքը։ Ու հետո, երբ Անին չհամաձայնեց անել այնպես, ինչպես ես եմ ասում, ես ստիպված խորենին հնարանք տվեցի, որ Անին նստեցնի մեքենա։ Խորենը դարել է իմ ասացով։ Այսինքն խորենը չգիտեր ինչի համար է կառավարվում Անին։ Չգիտեր։ Ընտանեկան թեմաներ էին։ Բաներ էր կատարվում ընտանիքում, որ պետք է մենակ ընտանիքի անդամները իմանային։ Հիմա չեմ բարձրաձայնում, թե ինչ, որովհետև դա հարցին լուծում չի տալու։ Ոչ մեկին էլ հետաքրքիր չի, թե իմ տանը ինչ է կատարվում։ Դրա համար խոսում եմ փաստերով ու կոնկրետ։ Իմ հնամանով խորեն Անին նստեցրեց մեքենա։ Ու ես Անին տարա այն սենյակում, որտեղ պահեցի մի ամբողջ օր։ Խորենը ասում էր, որ չի պիտի այդպիսի բան անեմ, որ ճիշտ չի աղբորս աղջկա հանդեպ, որ պիտի պաշտպանեմ աղբորս աղջկան, ոչ թե փորձեմ վնասել կամ վախեցնել։ Բայց խելոք նորից շարունակում էր անել այն, ինչ ես էի ասում, որովհետև վախի զգացումը ստիպում էր իրան այդպես շարժվելու։ Իսկ ինչի համար էր արվում այդ ամեն ինչը, թևս դուք ինչ պատճառ ունեիք նման բան անելու համար։ Պատճառների մասին չեմ խոսելու, շարունակեմ այն, ինչ եղել է։ Խորենը բնականաբար հավատում էր, որ ընդամենը խոսելու եմ Անի հետ ու Անին տուն ենք տանելու, ու ինքն էլ հետո գնալու է զբաղվի իր գործերով, բայց ես ստում էի, ես գիտեի, որ Անին չի համաձայնելու, ու գիտեի, որ ես փակելու եմ իրան այդ սենյակում, բայց չգիտեի, որ դեպքերը սենց զարգացում կունենան։ Մի խոսքով, խորենին հանգիստ չէր տալիս այն փաստը, որ Անին փակված է այդ սենյակում, որ իմ աղբոր աղջիկը մի իմ կողմից առևանգված է։ Ու ամեն անգամ այդ ձայներից, եթե ես ծանր էի տանում, խորենը ուղղակի չէր դիմանում, հեռու էր փախնում, որ չլսի հետ էր ախո խնդրանքներն ու
Լաց։ Խնդրում եմ, Հոբար։ Հոբար, բացի դուրը։ Խնդրում եմ, թե մի արա ձեզ, Հոբար։ Խորեն խիղճ այնքան տանջեց իրան, որ հաջորդ օրը դիտավորյալ դուրը բաց թողեց Մորանին դուրս գատեղից։ Սերակել չեր սպասվում, որ ենց այդ պահին մեկնայով ես կհայտնով եմ այդ տարածքում։ Հո երբ անին ինձ տեսավ, վախեցած, սկսեց առանց հասկանալու, առանց նայելու վազել, ենքան որ հեռու փախնի ինձանից, իր Հոբարից, ով ես խելագարի նման վարում էի մեքենան, որ բռնեմ, որ վերը դաստիարակեմ, Նորանին հենց ոնց, մի հես կասեմ։ Իսկ եվ հիշողություններ ինձ հանգիս չեն տալիս, այդ օրվան ես մահանում եմ, ես ոչ ընչանում եմ, բայց անցնենք առաջ, այդ իմ զգացողություններն է, որ կարևոր չի, ու այդ ընթացքում ինչ արել է Խորենը, կարելի է համարել, որ արել եմ ես, որովհետև իմ հրամանով արել, վախից դրթված։ Պատկերացեք մի մարդու, գիտի, եթե հանկարծ այդպես չանի կորցնելու ընտանիքին, դուք լինեիք, ինչ կանեիք։ Ես չեմ մեղադրում Խորենին, Խորենը ամեն ինչ ավելի աֆեկտի տակ, այն հանցագործությունները, որ կատարեց Խորենը, դրանք էլ վերադրվում ինձ։ Վահեի Արյունը, գրակոցները, հարձակումներն ու առևանգումները, եթե օրենքով հնարավոր լիներ այդ ամեն ինչը, ես կվերագրեի ինձ, որովհետև այդ Արյունը իմ ձեռքերին է։ Ախր ես քեզ զգուշացնում եի, Աննա, որ այդ ամեն ինչը չէր կարող առանց հետևանք մնար։ Հասկանում եմ, Անդո, ես հասկանում եմ, որ սխալ եմ արել։ Ես ուղղակի ուզում էի օգնել Դավիթին, բայց ստացվեց ճիշտ հակառակը։ Հենց այդ օրը, որ քո տուն էր եկե, դու պիտի զանգեիր ինձ կամ Ռուստամին։ Հասկացի, Անդո, Դավիթը շատ վատ վիճակում էր, ինքը օգնության կարիք ուներ։ Խնդրեց, որ օգնեմ իրեն, ես չկարողացա մերժել։ Մտածեցի, որ կօգնեմ, մի քիչ լավ կլինի, հետո արդեն նոր կմտածենք ինչ անենք։ Դավիթը հիվանդանոցում ավելի ապահով կլիներ։ Մենք էլ կփորձենք երկարացնենք հիվանդության պատմությունը, մինչև Թևոսի գործը ընթաց կստանար։ Իսկ հիմա… Ես հասկանում եմ, ես երբեք այսպես չէի սխալվել, ես սխալ եմ արել, ես գիտեմ ու հիմա չգիտեմ ինչ անեմ։ Համենայն դեպս ես ուզում եմ հավատամ, որ այդ տղայի համար ամեն ինչ լավ է լինելու, հատկապես, որ
մեղքի զգացումով ամբողջ կյանքդ չապրես։ Անդո, ես քեզ մի բան եմ ուզում խնդրեմ, դրա համար էլ կանչել եմ։ Ես գիտեմ, որ դու ոստիկանությունում կապեր ունես, խնդրում եմ այնպես արա, որ տեսնեմ Դավիթին։ Ես ինչ ես խոսում, Աննա, անհնար է։ Անդո, ես պետք է տեսնեմ Դավիթին։ Ուզում ես սկսեն կասկածեն, որ այսքան ժամանակ դու ես թաքցրել Դավիթին, հա՞։ Արի սպասենք, տեսնենք ինչ ա լինում։ Անդո, հասկացի, միչև ես Դավիթին չտեսնեմ, չեմ հանգստանա, մեղքի զգացում ինձ ուտում ա։ Բարի օր, Հոբար, չգիտեի, որ գալու ես։ Նոր եկա։ Ուզում եմ խնդրեմ, որ օգնի ինձ, որ տեսնեմ Դավիթին, մի բան անի, չգիտեմ։ Խնդրում եմ, բացատրի մորդ, որ այն ինչ որ ուզում ա, անհնար ա, ու սխալ։ Ես մամային լավ եմ հասկանում, ինքը մտածում ա, որ Դավիթի հետ կատարվածի մեջ ինքն ա մեղավոր, դրա համար ուզում հանդիպի հետը, փորձի ինչ որ բանով օգնի։ Այդպես էլ կարավ, ես եմ Դավիթի համար պատասխանատու, ու ես շատ սխալ բան արեցի իր հանդեպ։ Ես խոստացել էի, որ ամեն ինչ կանեմ, որ ինքը լավ լինի, ես անիս էի խոստացել, բայց չկարողացա խոստումս պահել։ Մամ ջան, քեզ մի տանջի, դու ամեն ինչ փորձում էիր անել, որ Դավիթի վիճակը լավանա, դու մեղավոր չես, որ հիվանդությունը այդքան խորացել ա։ Բժիշկներն ամեն ինչ անում են, որ կյանքը փրկեն, հանգստացեք։ Մենակ թե այդպես լինի, մենակ թե Դավիթի հետ ոչ մի բան չպատահի, թե չէ ես ինձ չեմ ներել։ Ալիս, ես ինչ ես անում։ Ալիս, արի ես քեզ կօգնեմ, պարկես։ Ալին, հանգիստ թողեք ինձ, ես ուզում եմ գնալ Թևոսի կողքի լինել, չեմ կարող, իրավունք չունեմ։ Ալիս, Թևոսը հիմա ոստիկանությունում ա, դու ոչինչ չես կարող անել։ Ալին, ես չեմ կարող ստեղ հանգիստ պարկել իմանալով, որ Թևոսը այո ոստիկանությունում ա։ Ալին, ես պետքա գնամ, հիմա ես պետքա իրա կողքի լինեմ, հասկանում ես, փաստաբան ա պետք գտնել, մի հատ լավ մասնագետ ա պետք գտնել, որ Թևոսին այդտեղից դուրս հանի։ Ալիս, դու հիմա ոչինչով չես կարողանալու օգնել Թևոսին, մենք պիտի սպասենք, տեսնենք ինչ ա լինում։ Ալիս, սա իմ որոշումն ա, ես ուզում եմ ստեղից գնալ, իմ համար, իմ երեխու համար ավելի լավ ա, որ մենք Թևոսի կողքին լինենք, քան ստեղ պարկած։ Ես իրավունք չունեմ, ես եմ դա որոշում, խնդրում եմ, ինձ մի համոզեք, մի փորձեք ինձ հետ պահել Թևոսի կողքին լինելու համար։ Ախր այդպես ոնց կլինի, Ալիս, քեզ չի կարելի։ Ես գնում եմ, Ալինա, սա իմ կյանքն ա ու իմ որոշումն ա, ու ես եմ որոշում, թե որն ա մեզ համար լավ, ես գնում եմ ու չփորձեք ինձ համոզեք։ Ալիս, Ալիս, խնդրում եմ, սպասի, Ալիս։ Հոպարի զուր ես տաքսի կանչել, ես քեզ իմ մեքենայով կտանեի հյուրանոց։ Չէ, Ռավ ջան, չէ, դու ավելի լավ ա մնա մորդ մոտ, տեսնում ես վիճակը վատ ա, հանկարծ ինձ քայլեր չանի, որ հետո… Ես մամայի մոտ չեմ ուզում ասեմ, բայց մենք իրոք սխալ բան արեցինք, Դավիթին հետ տուն տանել, պահել, անմտածված քայլեր էին, ուղղակի մենք ուզում էինք իբր ինչ-որ ձևով օգնած լինեինք, զգացմունքներով էինք առաջնորդվում, բայց մենք չպիտի տենց բան անեինք։ Ասես չասես, արդեն ուշ ա, Աննան գիտակցում ա, որ սխալ արել, դրա համար էլ տանջվում ա։ Ես չպիտի լսեի մամային, չնայած պահ կար, որ մտածում էի ճիշտ ենք անում։ Եղածը եղած, Ռավ ջան, էլ պետք չի ինչ-որ մեղավորներ փնտրել, մնում ա սպասենք, որ Դավիթի վիճակը մի քիչ կարգավորվի, Թևոսն էլ արդեն հանձնվել ա ու կարծես թե այս պատմությունը մոտենում ա իր տրամաբանական ավարտին։ Սիլվանա, հա, լսում եմ, Սիլվա։ Բարև, Անդո, Սիլվանա, ասել էիր հենց մի բան լինի, առաջինը քեզ զանգեմ։ Ասա, խոսի, լսում եմ։ Դավիթի վրայից հանել եմ բոլոր մեղադրանքները, Դավիթ էլ ոչ մի բանում չի մեղադրվում։ Լավ, ապրես, Սիլվա, շնորհակալ եմ, ես քեզ ավելի ուշ կզանգեմ։ Լավ։ Սիլվաներ, Դավիթից նորություն կա։ Դավիթի վրայից հանել են բոլոր մեղադրանքները։
Մտածի ինչ ես անում։ Ալիս, մտածի երեխուդ մասին։ Ես առանց Թևոսի չեմ կարող ապրել, Ալինա։ Ալիս, իսկ եթե հիմա դու գնաս ու մի վատ բան լինի։ Եթե կորցնես երեխուդ, կկարողանաս հետո ապրել։ Ապրել են մեղքով, որ կարող էիր փրկել այդ երեխուն, բայց ոչ մի բան չարեցիր։ Ոչ մի բան էլ չի լինի, Ալինա։ Ես կգնամ տուն ու մենք Թևոս հետ կորոշենք, թե ինչ ենք անում։ Ոչ մի բան չի լինի։ Ալիս, հասկացի։ Ներ չգիտենք Թևոսը երբ կգա տուն։ Ինքը կգա, Ալինա, ինքը անպայման կգա, Թևոսը ամեն ինչ կանի, որ տուն գա։ Ալիս, խնդրում եմ քեզ, հանգստացի, արի գնանք հիվանդասենյակ։ Քեզ հիմա պարկել ա պետք, բժիշկը ասեց, որ անցած շաբաթ պտուղը չի աճել, սպասել են դինամիկայի, որ նորից ստուգեն։ Դու հասկանում ես ինչ ես անում։ Ալիս, եթե գնաս, երեխուն կկորցնես ու Թևոսը քեզ չի ների։ Հանուն Թևոսի, խնդրում եմ, հանուն ձեր սիրո, արի հետ գնանք հիվանդասենյակ։ Ես իրան խոստացել եմ, Ալինա, որ ինչ է լինի, ես իրա կողքին կլինեմ։ Ու հիմա ինքը պետքա տեսնի, որ ես իրա հետ եմ, հասկանում ես։ Ինքը պետքա տեսնի, որ ինքն էլ հասկանա, որ մեզ շատ ա պետք։ Դու հիմա Թևոսի խղճին եւս մի մեղք ես ավելացնում։ Սուսմենա, տենց բան չկա։ Ալիս, առանց են էլ Թևոսը կործանված մարդ ա։ Ալինա, տենց բան չասես, լսում ես։ Տենց բան չասես։ Մի արա տենց բան։ Արի հետ գնանք, խնդրում եմ քեզ, արի հետ գնանք հիվանդասենյակ։ Մամ, ջան, բալես։ Որ ես գնում։ Սպասում ենք Ռաֆին, գա ու գնանք Դավիթի հետևից, Դավիթին տեղափոխելու ենք հիվանդանոց։ Գա ու գնանք, գա ու գնանք, ես գիտեի, Աստված մեծ ա, մեզ եսպես չի թողնի, Աստված կոգնի, Դավիթը կարողջանա։ Ախպալես, Դավիթը կարողջանա։ Հնարավոր չեղավ համոզել։ Չէ, բժշկուհի, չկարողացա։ Բայց ես ձեզ խոստանում եմ, կանեմ ամեն ինչ, որ նրան նորից հետ բերեմ հիվանդանոց։ Իր կյանքի վտանգ ա սպառնում, հասկացեք։ Հասկանում եմ։ Հիմա հավաքեմ են իրերը, որոնք թողել ա Ալիսը, լավ։ Շտապ գտեք այդ աղջկան, արագացրեք։ Այսինքն, Ալիսը կորցնում ա երեխային, բժշկուհի։ Էլ ինչ ասեմ, ինքներդ եք տեսնում։ Ու հիմա ոչ միայն երեխայի կյանքին ա վտանգ սպառնում, այլ նաև իր։